Պարոն Դանիելյան, Գյումրիում տեղի ունեցող դեպքերի հետ կապված ձեր գնահատականը կուզեմ իմանալ, ինչ է պատրաստվում անել ՔՊ-ն, արդյոք Գյումրին ուզում է վերցնել իր տիրապետության տակ, այսպես ասած, եւ ինչ գնահատական կտա ՔՊ պատգամավորներին, նախարարներին, որոնք արդեն իրենց անձնական վերդիկտը երեկ անմիջապես հայտնել են ստատուսներով, օրինակ Վահագն Ալեքսանյանն ասում է լափամանից օգտվողը վերադառնում է իր լափամանին, արդեն կաշառակեր են բան կարգել Վարդան Ղուկասյանին, մի խոսքով անմեղության կանխավարկածը խախտելով, այսպես արդեն գնահատականներ են տալիս։ Տիկին Ջեբեջյան, նախ ես ուզում եմ մի փոքր մենք այդ պատմական էքսկուրս անցկացնենք, թե Հայաստանի Հանրապետությունում ոնց են տեղի ունենում ընտրությունները։ Ընտրությունները հետևյալ բովանդակությամբ է տեղի ունենում։ Նախ ընտրություններից առաջ, նախընտրական պրոցեսի ժամանակ բոլոր այն մարդիկ, որոնք պոտենցիալ հաղթող թեկնածուներ են, իրենց վրա հսկայական ճնշումներ է գործադրվում։ Այսինքն չառաջադրվելու եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուին անցկացնելու։ Այն մարդիկ, որոնք որ այդ առաջին բարիերը հաղթահարում են եւ թեկնածու են առաջադրվում, սկսում է ամենակեղտոտ քարոզչությունը, դրան հաջորդում է պետական ամբողջ ռեսուրսի, պետական ամբողջ ապարատի ներգրավում այդ պրոցեսներին, նախարարներ, փոխնախարարներ, մարզպետներ, ամբողջ պետական համակարգին հանձնարարվում է ինտենսիվորեն ներգրավել ընտրական պրոցեսներին, ու եթե ուղղորդում ասածը կա, այդ ուղղորդումը տիպիկ բնութագիրը իրենց ուրեմն քաղաքացիական պայմանագրի գործելաոճն է։ Այսինքն իրենք համարում են դա ուղղորդում չի, այսինքն կարա նախարարը, փոխնախարարը, մարզպետը, մեկ էլ մյուսը ուղիղ ճնշում գործադրի իրենց ենթակա կառույցների վրա, ահավասիկ նաև Երևան քաղաքի ընտրությունները, երբ որ մանկապարտեզներից, դպրոցներից, կրթական հաստատություններից, ստեղից, ընդեղից ենթակա կառուցած ցուցակով այդ մարդիկ եկել էին եւ իրենք դա համարում են նորմալ երևույթ է։ Հիմա իրենք ուզում են ուրիշ տեղ տանել այդ ամեն ինչը, բայց ես ուզում եմ ձեզ ամենայն անկեղծությամբ ասել, չկա մի հատ տենց ընտրություն, որ պետական ռեպրեսիվ համակարգը չգործի եւ մարդիկ անգամ եթե հավանության նշան են դնում այլ թեկնածուի, որը որ մասնակցում է ընտրություններին, այդ մարդկանց անմիջապես ազատում են աշխատանքից։ Էջմիածնի օրինակով կարող եմ ասել, որ այդ թեկնածուների մերձավոր բարեկամներին անմիջապես ազատում են աշխատանքից։ Սա ինչ է, ռեպրեսիա չի, սա ուղղորդում չի, այսինքն այս ուղղորդումների ամբողջ մի շարքով գնում է։ Հետո արդեն գալիս է այդ բարիերը հաղթահարելու երրորդ փուլը։ Երրորդ փուլում ինչ են ասում։ Հենց որ արդեն էլ ձև չունեն, ընտրվել է, արդեն հաջորդ օրը իրավապահ համակարգը ստանում է հանձնարարություն, SMS հաղորդագրություն, գործ գտնելու, գործ կարելու, այդ մարդկանց լռեցնելու, գաղտնալսելու, մոնտաժելու ձայնագրությունները, այդ օրինակները բազմաթիվ են, չէ՞, այդ տուշոնկա օպերացիաները բազմաթիվ են։ Այդ օպերացիաները կազմակերպելու եւ իրենք էլ չեն թաքցնում, ասում են 6 ամիս, չէ՞, 6 ամիս շարունակ ամեն օր ասել են, որ պիտի բռնեն այդ մարդուն։ Պիտի անպայման բռնեն, դու չես լինելու քաղաքապետ, դու քաղաքապետ չես լինելու։ Վերջին մեխը եղավ Փաշինյանի ազգային ժողովի Եվ մի բան էլ ավելացնեմ, ուրեմն ուրեմն ավագանու անդամները, որ ընտրվում են ընդդիմադիր ցուցակներով, նրանց վրա էլ այդ ճնշումը գործադրվում։ Հիմա մի հատ այդ քրոնոլոգիան նայենք, ընտրված քաղաքապետների, ընտրված համայնքի ղեկավարների եւ իրենց ճակատագրի։ Ուրեմն Ալավերդի, ինչ էր կարմիր բերետավորներով, Վանաձոր, ինչ էր քրեական գործ հարուցեցին, պարալիզացրեցին ամբողջ Կիրովական Վանաձոր համայնքի աշխատանքները, նույն Փարաքարում առաջին ընտրությունների ժամանակ էլի ռեպրեսիաներ, երկրորդ ընտրությունների ժամանակ մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, ասում է, ուրեմն փաստորեն այդ մարդիկ կարող են բոլորին ձայնագրեն, բոլորին, բայց այն պոտենցիալ խնդրի օջախը, որը որ կարա վերջում արժանանալ մարդկանց կյանքեր եւ ճակատագրեր, չկա նման օպերատիվ բան չկա, երկու բան է ենթադրելի։ Կամ այս ամեն ինչը իրենց հետաքրքիր չի, չէ, ես կարող եմ ենթադրել, կամ այդ ամեն ինչը իրենց հետաքրքիր չի, ինչ որ տեղի ունի այդ կրիմինալ վիճակը, կամ այդ պատասխանատու օղակները որ կան, իրենց տեղում չեն առհասարակ։ Եվ նաև իհարկե կարող է նաև այդ տարբերակը լինի, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչ որ քրեական գործեր կա, որը որ առնչվում է ուրեմն իշխանական այս կամ այն ներկայացուցիչին։ Դուք մի հատ նաև ուզում եմ, նաև օգտվելով առիթից, մի հատ սենց հարց տամ էլի ձեզ, միգուցե դրա պատասխանները նաև ձեզնից կամ հանրությունը տա։ Այդ Էջմիածնի օրինակը, չէ՞։ Մի հատ քաղաքական գնահատական լսել եք քաղաքացիական պայմանագրի կողմից կամ այլ համայնքների փոխկապակցված, իրենց բարեկամների հետ մեծ տենդերներ շահող, այն որ հասարակական տրանսպորտով էին բանում, հիմա տեսնում ենք, չէ՞, ինչ կարողություններ ունեն այդ մարդիկ, ու բացի այն, որ այդ կարողություններն ունեն, տարբեր մենք նաև տարբեր տեղեկություններ ենք ստանում, որ այստեղ են առանձնատուն սարքում, այնտեղ են առանձնատուն ստանում, մեկի թոշակառու ծնողն ա մի կես միլիոնանոց գույք առնում, տարբեր հարցերով Անիվ հիմնադրամ, հիմա ես չգիտեմ ինչ հուզմունքի, ինչ էին նոր բան արել, Երևանի քաղաքապետարանը, հա, խնդրեմ, պարոն Կիրակոս, հուզական խնդիրների հետ կապված, միլիոն դրամ են տվել, թեժ գիծ է, որ թեժ գիծ է, հուզական խնդիրների հետ կապված, ասինքն, հա, ես ուրեմն ձեր մոտ եմ նայել, շատ ավելի լավ, շատ կարևոր աշխատանք եք տանում, շնորհակալություն ձեզ դրա համար։ Ասինքն, հա, ասինքն սրանք փաստերով ապացուցված եւ ի պատիվ մեր հետաքննող լրագրողների փաստերով ապացուցված անառարկելի փաստեր են։ Այսինքն դուք անառարկելի փաստերի հետ կապված խնդիր չունեք, դուք խնդիր չունեք որևէ մի փողերի յուրացման, կաշառքի եւ այլ եւ այլ հետ կապված խնդիր չունեք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության բոլոր նախարարները, փոխնախարարները, համայնքի ղեկավարները իդեալական են աշխատում, փոխկապակցվածություն չկա, ոչ մի բան չկա, միակ մեղավորները ընդդիմադիրներն են։ Կներեք, վերջացնեմ խոսքս, հազար ներողություն։ Այսինքն, այո, ընդդիմադիրները կաշառակեր, վատ, չեն կարողանում համայնքը ղեկավարեն, ճգնաժամ ա եւ այլն, մեկ էլ ա, մյուս, այսինքն, մի հատ պատրաստի սխեմա ունեն, բուրգ ունեն կառուցած, մի հատ շատ կարևոր բան էլ կա։ Ուրեմն, ես այս ընթացքում չեմ տեսել մեկ ընտրված համայնքի ղեկավար, որին չթիրախավորեն։ Դուք ինձ ասեք մեկ ընտրված համայնքի ղեկավար, որ չթիրախավորեն։ Բերդում ընտրություններ են տեղի ունեցել։ Առաջի համարին բռնել տարել են Մանուչարյանին։ Բռնել են տարել են, քիչ չի։ Մի հատ էլ ընտրությունները հաղթել է, երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Նենց էին ուզում անեն, որ ավագանիները մեծամասնություն լինեն, բան, մենք էլ ենք այդ գործին առնչվել, քանի որ ես տավուշեցի եմ։ Նոր երրորդին արդեն մեծ հնչեղություն է ստացել, այդ կնոջը չտարան կալանքի։ Այսինքն, սա եթե զավթում չի իշխանության, ի՞նչ է։ Ինձ մի հատ դրա պատասխանը տվեք։ Ոչ Բերդինն են մարսում, ոչ Ախուրյանին են մարսում, ոչ Վանաձորինն են մարսում, ոչ Գյումրիին են մարսում, ոչ ցավոք սրտի Մերձավանին էլ չէին մարսում։ Մերձավանին էլ չէին մարսում, եթե մարսեին Մերձավանի ընտրությունները, երբ որ ընտրվել է համայնքի ղեկավար, շատ լավ հասկացել է, որ իր ամբողջ շարժը առավոտից երեկո եւ նաեւ խոշորացույցի տակ է։ Այսինքն, այնքան մանրամասն ու մանրակրկիտ հետևում են այդ մարդու գործողություններին, որ ծիծաղելի է, էլի, անգամ ծիծաղելի է։ Մեջ ասում է վերու 4 միլիոն է, բայց նայ գործ չտան հանկարծ։ Մի րոպե, մի րոպե, ես ձեզ օրինակներով կարող եմ ասել, կեղծված գործերի օրինակով եւ կեղծված ձայնագրությունների օրինակով։ Հիմա ով պատասխան տվեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները ասում էին, Սրբազանն ասել է ավտոբուս պիտի վառեն, Սրբազանն ասել է ժողովրդին պիտի գյուլեն, Սրբազանը ասել է, չգիտեմ, ես իմ ինչ պիտի անեն, ես որևէ մի բան այս ընթացքում պարզվեց, որ կա, կամ որևէ մի ձայնագրություն կա, իհարկե չկա։ Եվ այս ամբողջ քարոզչական ֆոնը, որ ստեղծում են, մենք կրկնում եմ, տուշոնկա երկու օպերացիայի ականատեսն ենք լինում, էլի։ Կարող են ցանկացած մարդու խոսակցություն կոնտեքստից կտրեն, այնպես սարքել, իրենք հիմի դառել են մոնտաժի աշխարհահռչակ վարպետներ, այսինքն լավ մոնտաժի մասնագետ են, էլի հիմի կարան վաղը մյուս օրը որ իշխանություն չլինի, ես համոզված եմ որ չեմ լինում։ Իրենց պահանջարկը շատ մեծ ա լինելու, որովհետև փառահեղ մոնտաժողի գործ ա բացվում եւ կոնտեքստից կտրելու, կարելու, սարքելու, դնելու, դզելու, փչելու մեծ վարպետներ են։ Պետք կգան այդ Նոր իշխանության մասին չի խոսքը։ Լրատվամիջոցները, կարծում եմ, մոնտաժողների պահանջարկը շատ է, ես ինչքան որ գիտեմ, կարող եք ձեր նաև իմ նաև առաջարկն այն, որ ֆակտորը կամ մյուս լրատվամիջոցները չեն ֆիքսում, էլ մյուս լրատվամիջոցները օգտվեն իրենց ծառայությունից, շատ լավ մոնտաժի մասնագետ։ Դե հիմա։